Աղջի բեր։ 30 տարի մաման տոնածառ չի դրել մեր տան մեջ։ Ունեցել եմ։ Այսքան։ Առաջի անգամ մեր տան մեջ դնում ենք մեծ տոնածառ։ Սկսեցինք։ Երեխեք ջան, մեր տան տոնածառն է, ինչպես ասում էի։ Վայրենի, հա։ Քյալ պիտի դնեին։ Չէ, մի արա դե։ Չեմ խոսում քո հետ։ Մտի մեջ է։ Հա, բան, ոյ, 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 դու աշխարհի չտեսնես։ Ես մի տեսած էլ դու էիր, էլի։ Ես գոնե 21-ում տոնածառ եմ դնում, դու 53 ես։ Յանը օգնում է։ Մամ, ինչ եղավ։ Շտապ կանչեմ։ Ռեմ բեմ բերերը։ Այն կբացի։ Դզեր, տոնածառ ունենք։ Աշկսանեց։ Պատկերացնում եք, չէ՞, մեր էմոցիաները։ Տոնածառի տեսքը ցույց եմ տալու վիդեոյի վերջում։ Տոնածառը, խաղալիքներն ու լույսերը վերցրել են Kids Mall-ից, որտեղ ցուցադրված է 50 տեսակից ավել տոնածառներ։ Մեկը մեկից ճոխ ու սիրուն։ Kids Mall-ում կգտնեք տարբեր չափի տոնածառներ շատ-շատ հասանելի արժեքներով։ Հիմա զեղչ էր գործում այս գեղեցկուհիների համար։ Բացի տոնածառներից, լույսերից ու խաղալիքներից կարող եք նաև գնել ամանորյա նվերներ երեխաների համար։ Ձեր տոնածառին համապատասխան լիքը խաղալիքների տեսակներ կան։ Ես իմ տոնածառի համար ընտրել եմ այս սառույցիկները։ Պատրաստ եք միասին տենանք վերջնական արդյունքը տոնածառի։